Պարնովանի սյանդուկ կամ տիկին ջուլհակի անդուկ ում հարմարիկավետ պատասխանել, երեկ Արարատ Միրզոյանը խորհրդարանում հայտարարեց, որ ադրբեջանական կողմից ստացվել են խաղաղության պայմանագրի հետ կապված հայկական կողմի առաջարկների հերթական պատասխանը, միևնույն ժամանակ ընդգծեց, որ դրանց առնչությամբ այնտեղ դեռ չի հաջողվում կողմերին առանցքային հարցերի շուրջ համաձայնության գալ, և սրանց զուգահեռ վերջին շրջանում սահմանային կուտակումների մասին տեղեկությունները պահպանվում են, այսինքն ոչինչ կարծես թե սառումով չի փոխվում, արդյոք այս ամեն ինչը նշանակում է, որ խաղաղության բանակցությունները փակուղի են մտնում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, բավականին բարդ գործընթացի մեջ են գտնում բավականին երկար ժամանակ, և որևէ մեկը չի ասել, որ խաղաղության և հարաբերությունների կարգավորման, ուրեմն այս փաստաթուղթը հեշտ է տրվելու, որովհետև բազմաթիվ, ուրեմն, դրվագներում դեռևս մեր մոտեցումները հեռու են իրաց։ Դուք դա կարող եք հրապարակային ուրեմն տեսնել, և բնականաբար նաև արդեն բուն գործընթացում է դա երևում, երեկ էլ արտաքին գործերի նախարարը խոսեց սրա մասին, այո, ճիշտ 5 շրջափուլն է, որ առաջարկներով փոխանակվում են, հիմա ստացել ենք ադրբեջանական կողմի առաջարկները, դրանք ուսումնասիրվեն մեր կողմի, և ըստ այդմ նաև կլինի հետագա պրոցեսը շարունակվում է, ոչ մի գործընթաց ուրեմն փակում չի գտնվում, որքան էլ որ բարդ է վիճակը, որքան էլ որ, ինչպես դուք ճշգրիտ նշեցիք, սահմանին որոշակի ուրեմն կուտակումնական ադրբեջանական զորքերի։ Շնորհակալություն։ Պարոն Հովանիսյան, մի ճշտող հարց էլ, հնարավոր է որոշակի փակագծեր բացեք, նախկինում ասում էր, որ ադրբեջանական կողմը Հայաստանի առաջարկները, պարոն Փաշինյան ասում էր, որ ջանջալ սովորաբար հետ է ուղարկում, շարունակվում է այս մոտեցումը, դուք տեղյակ եք ինչ կերպ է արձագանքը եղել հայկական կողմի առաջարկներին։ Կոնկրետ վերջին առաջարկներին առնվազն մենք դեռևս ծանոթ չենք և չգիտենք այսպես ոնց, թե կոնկրետ ինչպիսի առաջարկներ ներկայացվել ադրբեջանի կողմից, ամեն դեպքում պետք է ասեմ, ջնջած հետ ուղարկելը վերաձևակերպած, այսպես ասած, կամ նույն բանը ավելի մեղմ ասաց, համենայն դեպս ինչպես և նախկինում նշել ենք, կան կոնկրետ կետեր, որոնց շուրջ դեռևս համաձայնություն մենք չենք կարողանում ձեռք բերել, համաձայնության դեռևս չենք կարողանում հասնել, բայց շարունակում ենք բանակցել, որովհետև ասել ենք, որ մեր նպատակներից մեկը, Հայաստանի նպատակներից մեկը տարածաշրջանում խաղաղության և կայունության հասնելն է, և չնայած այն բանին, որ այո, բարդություններ են առաջանում, չնայած այն բանին, որ բանակցությունների մյուս կողմը, Ադրբեջանը, միշտ չէ, որ կառուցողական լինում կամ շատ ավելի հաճախ կառուցողական լինում, մենք չպետք է մեր բռնած ուղուց կանենք և մեր նպատակներից շեղենք, և պետք է շարունակենք աշխատել խաղաղության և կայունության հասնելու ուղղությամբ, և այդ աշխատանքները ծավալենք շատ դեպքերում նաև մեր միջազգային գործընկերների հետ։ Եվ մի կարճ ավելում եմ անեմ ձեր ջել տերմինի հետ կապված, առհասարակ այս խոսակցությունները և պրոցեսը ջնջել, խմբագրել, վերախմբագրել և մոտեցումները մոտարկելու մասին են, և ինչպես օրինակ ադրբեջանի առաջարկներին հայկական կողմը պատասխանելից որոշակի առաջարկներ խմբագրում է, ասած տեխնիկապես ջնջում և նոր նախադասություն է գրում, սա նորմալ պրոցես է, այստեղ գույները այդ ջնջել բառով խտացնել ամենևին պետք չէ։ Շնորհակալություն։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Ես խմբի իհարկե որոշակի առումով պարզ է, բայց ամենասուրտ առաձայնությունները, որ շարունակում են մնալ, և արդեն այս 5-րդ շրջափուլում դրանք կարծես թե էլի լուծում չեն ստացել, հիմնականը դրանք առնչվում են Լեռնային Ղարաբաղին, և նաև կուզենայի անդրադառնայի Կլաչինի միջանցքում ստեղծված իրավիճակին, թեև աղդամով ռուսական բեռը ասկերանով մտավ Արցախ, բայց սա շարունակում է Լաչինում ճանապարհը փակ մնալ, սա ինչպես եք գնահատում և լուծումը ինչպես եք պատկերացնում։ Հայաստանը շարունակում է պնդել, որ Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի։ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած կողմ, և մենք մեր ստորագրության տերն ենք, հետևաբար Հայաստանը շարունակում է պնդել և շարունակելու է պնդել Լաչինի միջանցքի երկու ուղղություններով ազատ տեղաշարժի վրա, և այդ առումով մենք աշխատում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների
հետ։ Հայաստանի Հանրապետությունում մասով այսքանն է, Լաչինի Միջանցքի մասով այսքանն է, շարունակելու ենք այդ ուղղությամբ, թե քաղաքական գործիքակազմը կիրառել, թե իրավական գործիքակազմը շարունակել կիրառել, գիտեք, որ մենք ունենք միջազգային երկու դատական այցաններից արդեն մի քանի միջանկյալ որոշում և հետ ուղղությամբ շարունակենք աշխատանքները։ Կաղդամի մասով, որ կար պայմանավորվածություն, որ նա բացվի, ապա նաև Լաչինի միջանցքը։ Ինչ վերաբերում է Աղդամի ճանապարհին, ապա Աղդամի ճանապարհի հետ կապված քննարկումները գտնվում են Լեռնային Ղարաբաղի իշխանությունների տիրույթում, Հայաստանի Հանրապետությունը բացառապես Լաչինի միջանցքի շուրջ է իր քննարկումները ունենում, որովհետև ինչպես արդեն իսկ ասացի, Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է նոյերին հայտարարության ստորագրող կողմ, որտեղ որ բավականին պարզ նշված է, որ Լաչինի միջանցքը պետք է գտնվի խաղաղախմբի վերահսկողության ներքո և Ադրբեջանն էլ պետք է ապահովի երկու ուղություններով ազատ տեղաշարժ Լաչինի միջանցքով։ Առաջին հարցին արձագանք են, որ հիմնական, ուրեմն ամենագլխավոր կետերը, եթե պետք է նշենք, ապա դրանք փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչումն է, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության իրացումն է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և սուվերենության պահպանումն է։ Սրատակ բնականաբար կան բացասկներ, կան դետալներ, որոնք այս պահին հրապարակային խոսելու կարիք չունեն։ Այսինքն Ադրբեջանը շարունակում է չճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այո։ Խաղաղության պայմանագրում պետք է հստակ մեխանիզմներ լինեն և երաշխիքներ լինեն, որոնք կապահովեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և սուվերենությունը։ Մինչ այս պահը դեռևս չի հաջողվել մոտարկել մոտեցումներն այս առումով, դուք գիտեք, որ փոխադարձաբար պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի Հանրապետության վարչապետի և ադրբեջանական պետության ղեկավարի միջև փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, բայց մինչև այս պահը այդ պայմանավորվածությունը կյանքի չի կոչվել։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ այո, բանավոր պայմանավորվածությունը կա, համենայն դեպս գրավոր ձևակերպում այս պահին Հայաստանի Հանրապետությանը չի բավարարում։ Սա ասեմ, բանավոր պայմանավորվածությունը փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունները, բանավոր պայմանավորվածության մասին եմ խոսում, որ տեղի ունեցել հոկտեմբերի 7-ի նախորդ տարվա Պրագայում և ապա վերահաստատվել է 2023 թվականին արդեն, այսին էր, հա, ես այդ մասին եմ խոսում, որ փոխադարձաբար երկու երկրներ պայմանավորվել են ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունները։ Բանավոր, բայց գրավոր ձևակերպումը, որը մենք կարող ենք ամրագրել խաղաղության պայմանագրով, այս պահի դրությամբ դեռևս Հայաստանի Հանրապետությանը չի բավարարում։ Սանչորս նյուս, խնդրեմ։ Կրկին շարունակելով հարցն Լաչինի միջանցքի հետ կապված, սկզբում տեղեկություն եղավ, որ երբ որ Աղդամի ճանապարհով լատրվի, որ ռուսների հումանիտար բեռն կգործի Արցախ, պետք է Աղդամի ճանապարհն էլ, ներողություն, Լաչինի ճանապարհը բացվի, դեռևս չի բացվել և այս փուլում ձեզ ինչ տեղեկություններ են հասել, արդյոք քննարկումներ այս առումով շարունակվում են, և Աղդամի ճանապարհը կարող ենք ասել, որ բացված է, թե սա ուղղակի այս մեկ անգամվա հումանիտար բեռ փոխադրելու հետ կապված է, և նաև Շառլ Միշելը, Եվրոպական միության նախագահը նշել էր, կարևորել էր, որ Աղդամի ճանապարհը գործարկվի և շեշտել էր միաժամանակ Լաչինի միջանցքի գործարկումը, այսինքն այս երկու գործընթացները իրարետ համացվում են, եթե նա բացվում է, պետք է պարտադիր Լաչինի միջանցքն է բացվի, ինչ խոսակցություններ կան, ինչ պայմանավորվածություններ կան։ Գոյություն ունի նոյեմբերի 9-ի հայտարարություն, որ ուժի մեջ է, ըստ որի Լաչինի միջանցքում 5 կիլոմետր երկայնքով տարածքում պետք է իրենց առաքելությունն իրականացնեն ռուս խաղաղապահ ուժերը, և Լաչինի միջանցքը պետք է անխոչնդոտ բաց լինի երկու կողմից տեղաշարժի համար, ունեցար բեռներ և մարդկանց տեղաշարժի համար։ Այս կետը իրականություն չի դարել և սրան այլ ընտրանք որևէ բան չի կարող լինել, որտեվ գոյություն ունի հայտարարություն, որի տակ ստորագրել են Հայաստանի Հանրապետության ղեկավարը, Ռուսաստանի Դաշնության ղեկավարը և Ադրբեջանական Հանրապետության ղեկավարը։ Աղդամի ճանապարհի հետ կապված որևէ պայմանավորվածություն, համաձայնությունների և այլնի վերաբերյալ, ես խնդրում եմ ձեր հարցերն ուղղեք Լեռնային Ղարաբաղի իշխանություններին, այդ որոշումները և քննարկումները չեն գտնվում Հայաստանի Հանրապետության իշխանությունների տիրույթում։ Շնորհակալություն։ Շտող հարց, իսկ Արցախի իշխանությունը կիսում են ձեր այդ տեսակետը, որ որպես այլընտրանք չի կարող լինել Աղդամի ճանապարհը։ Ես կրկին նշեմ, գոյություն ունի նոյեմբերի 9-ի հայտարարություն, որի տակ ստորագրել են երեք երկրների ղեկավարները, որով ռուս խաղաղապահները պետք է ապահովեն Լաչինի միջանցքի անխափան, Լաչինի միջանցքով անխափան տեղաշարժը և վերջակետ։ Այլ որևէ բան տեղի չի ունեցել նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո։
Եվ Հայաստանի Հանրապետությունը որպես հայտարարության ստորագրող կողմ նաև պատասխանատու է, որ իր բոլոր միջազգային գործիքակազմերով, քաղաքական և դիվանագիտական գործիքակազմով ապահովի Լաչինի միջանցքով անխոչընդոտ տեղաշարժը Լեռնային Ղարաբաղի բնակչության համար։ Շնորհակալ։ Ավելացնեմ, մենք չենք կարող խոսել Լեռնային Ղարաբաղի իշխանությունների անունից, չունենք նման իրավասություն, և ձեր այդ հարցը դուք պետք է ուղեք նրանց, և արդեն առիթ ունեցեք ասելու ճարպազրույցի ընթացքում, բայց եւս մեկ անգամ կրկնեմ, Հայաստանի Հանրապետությունը իր ստորագրության տերն է, եւ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է պնդել Լաչինի միջանցքի ապաշրջափակման, ապահովման, եւ եթե դուք խոսում եք մեր միջազգային գործընկերների հայտարարությունների մասին, ապա պետք է ասեմ, որ այո, Եվրամիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, իրենք երկուսն էլ հստակ հայտարարում են, որ չի կարող այլ ճանապարհների գործարկումը լինի այլ ընտրանք Լաչինի միջանցքի ապաշրջափակման համար։ Այսինքն, նրանք շատ հստակ են նշում, որ Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի, թե դրան զուգը ինչ այլ ճանապարհներ կգործարկվեն, դա արդեն նորից եմ կրկնում Լեռնային Ղարաբաղի իշխանությունների տիրույթում են, մեր միջազգային գործընկերները խրախուսում են, որ այդ ճանապարհները գործարկվեն, բայց Լաչինի միջանցքի ապաշրջափակմանը այլ ընտրանք չկա, Հայաստանը այլ ընտրանք չի տեսնում դրան, և նաև մեր միջազգային գործընկերները, ինչպես արդեն նշեցի, չեն դնում կոնկրետ տարբերություն, այսինքն ասեն կամ Լաչինը բացեն կամ այն, այսինքն հստակ ասվում է Լաչինի միջանցքը ապաշրջափակվելու ենթակա է, և դրանք առ խրախուսում են այլ ճանապարհների գործարկումը։ Ուղղություն, ես մեկ շտկում, այսինքն Արցախի իշխանությունը եւս խոսում է Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասին, տպավորություն չթե իմ հարցից չհնչի, թե այլ ընտրանք որպես այլ ճանապարհ են ուզում, ուղղակի հարցը նաեւ այն է, որ միջազգային գործընկերները, երբ խոսում են Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասին, հիմնականում այսպես շեշտադրվում է նաեւ հումանիտար բեռների փոխադրման հարցը, իսկ քաղաքացիների ազատ տեղաշարժի հարցը քննարկվում, կարծես թե դուրս է եկել այս մասով շտկում երկիրականացնենք, որովհետև Ադրբեջանը ապօրինի այնտեղ անցակետ է տեղադրել, և երբեմն շատ այս առումով ես պետք է ասեմ, որ մենք ունենք միջազգային դատական ակտ, որը հստակ նշում է, որ պետք է Ադրբեջանը բոլոր հնարավորությունների սահմաններում ապահովի երկկողմանի ազատ տեղաշարժը մարդկանց և ուղեբեռերի համար, այսինքն հումանիտար որևէ բնույթ միջազգային դատարանը իր որոշմանը չի հաղորդել, հստակ նշել է, որ պետք է բացվի, որովհետև դա Ադրբեջանի միջազգային պարտավորությունն է նոյեմբերի 9-ի հայտարարության շրջակներում։ Եթե մենք ունենք դատական ակտ, ապա դա, այսպես ասած, որևէ կերպ անշրջելի չի կարող լինել, դատական ակտից այն կողմ քաղաքական հայտարարություն չի կարող լինել։ Սա Լիտկասյան, խնդրեմ ձեր հարցը։ Տիկին Ջուլհակյան, դուք հենց նոր ասացիք, որ իրավունք չունեք խոսել Ղարաբաղի իշխանությունների անունից, այդ դեպքում Փաշինյանը ինչու է ճանաչում Արցախն Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարպետը, Հայաստանի Հանրապետության անունից է խոսում, իսկ Արցախի անունից չէ, որ ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Ինձ թվում է, դա բավական հստակ էր։ Կենտրոն հեռուստաընկերություն, խնդրեմ։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Երասխիի մետալուրգիական գործարանը տեղափոխվում է այլ վայր։ Այս գործընթացը ինչպես կմեկնաբանեք, փաստորեն Բաքվի առաջարկը կատարվում է Հայաստանի տարածքում։ Դա երբորքանով, որ ես եմ տեղյակ, մասնավոր կազմակերպությունն է և իրենց որոշման տիրույթում է գտնվում, ճիշտն ասած շատ տեղեկություն այդ առումով ես առնվազն չունեմ։ Տեղեկատվությունը նոր է, եթե մեկնաբանության կարիք լինի քաղաքական առումով, բնականաբար կլինի այդ մեկնաբանությունը, բայց ինչպես գործընկերս նշեց, մասնավոր կազմակերպությունը իր որոշումները կայացնում է սեփական, ուրեմն հիմքերից ելնելով, որակալում։ Այլ հարցեր չկան։ Կարող ես մեկական հարց։ Ես կուզենայի երեք վարչապետը իհարկե արձագանքեց մի փոքր Հայաստանում վագներականների գտնվելու հետ կապված հրապարակումները ստուգելու առումով, ձեր ինչ է հայտնի, արդյոք սա իսկապես իրականությանը համապատասխանող տեղեկություն է, և ԱԱՑ-ն այժմ զբաղվում է այս հարցով։ Դե, ըստ էության դուք էլ եք տեսել, որ մամուլում հրապարակումներ են եղել նմանատիպ, ազգային անվտանգության ծառայությունը չի կարող ուղղակի այդ հրապարակումների կողքով անցնել, բնականաբար ցանկացած նման հրապարակում պետք է ստուգվի, դրա իսկությունը հասկանանք բոլորս,
Եվ նորմալ պրոցես է, երբ որ նման հրապարակումները ստուգվում են, այլ մանրամասների բնականաբար ես դրանից ավել մանրամասների չեմ տիրապետում, բայց նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ մշտապես ուրեմն ընտրական պրոցեսներում արդեն նաև մենք նախորդի դրա դեպք ունեցել ենք դինտրություններին, երբ որ սահմանակուտակումներ են լինում տարբեր ուրեմն անհայտ աղբյուրներից, տարբեր քաոտիկ բնույթի տեղեկատվություններ են տարածվում, արտաքին ուժերը ստեյության էլ ավելի են փորձում իրենց այստեղի պրոյեկտներին ուրեմն աշխուժացնել, որպեսի երկրում որևէ քաղաքական փոփոխություն իրականացնել, եւ մենք գործ ունենք այս գործածի հետ, ընտրական գործածի, եւ ես մեր հանրությանն էլ կոչ եմ անում չտրվել այդ մանիպուլատիվ սադրիչ բնույթի տեղեկատվություններին եւ գնալ եւ իրենց համանդրական պարտքը կատարել սեպտեմբերի 17-ին։ Եվ մի ճշտում եմ, Տիկին Ջուհակյան, քանի որ դուք ասացիք, որ այն գրավոր նախնական ձևակերպումը Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչման, որ պետք է արտացոլի խաղաղության պայմանագրի տեքստում, դա առայժմ Հայաստանին չի բավարարում, սա նշանակում է, որ Ադրբեջանը փորձում է այնպիսի մի տեքստ հրամցնել, մտցել, որը թույլ կտա հետագայում կասկածի տակ դնել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մեզ առնվազն ձևակերպումը այս պահիդրությամբ վստահ չի ներշնչում, մեղադրանքներ ուղղել ես չեմ կարող, որովհետև դա բավականին անշնորհակալ գործ է կոնկրետ հասարակական մեղադրանք անելը։ Համենայն դեպս վստահություն առաջարկվող ձևակերպումը այս պահիդրությամբ մեզ չի ներշնչում, դրա համար դեռ ասացի մենք բավարարում, եւ այդ մասով նույնպես մենք համարում ենք, որ մեր մոտեցումները դեռևս չեն բավականին այնքան մոտարկ, որ մենք կարողանանք պատրաստ լինել ստորագրել նաեւ այդ կետի տակ։ Ներուժին վստահություն չեն ներշնչում, որ Ադրբեջանը այդ պայմանագիրը, խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո ռազմական գործողությունների որ երաշխավորված կլինի, այսինքն բավարար երաշխիքներ կունենանք, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ սադրիչ գործողություններ չեն լինի։ Շատ կարճ լինի։ Մի բառ ընդամենը, ձեր ասածին որպես շարունակություն խոսքը Զանգեզուրի միջանցքի մասին է, որ Ադրբեջանը ուզում է ախ նրանց, որ դա Հայաստանի իշխանությունները համարել են կարմիր գիծ։ Տեսեք, երեք վարչապետը այս մասին մանրամասն խոսեց, եւ ես մեկ անգամ պետք է խնդրեմ, որ գոնե մենք այդ տերմինը այլևս չօգտագործենք։ Այդ տերմինը ուրեմն մանիպուլատիվ, սադրիչ եւ ուրեմն տեղեկատվական բնույթի ինչ որ տերմին է, որը փորձում են հրամցնել նաեւ խառնելու համար ուրեմն մեր միջազգային գործընկերներին, որովհետեւ խառնում են տերմինները եւ փորձում են այս տրամաբանության մեջ Հայաստանի իշխանություններին ներկայացնել որպես ապա կառուցողական։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վարչապետի գլխավորությամբ ոչ մեկ անգամ նշել են, մեզ համար կարմիր գիծ է Հայաստանի Հանրապետության ուրեմն սուվերենությունից եւ իրավազորությունից դուրս ուրեմն որևէ ուրեմն ճանապարհ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Այս ես երևի 100-երորդ անգամ մենք մեր քաղաքական թիմի տարբեր ներկայացուցիչներս վարչապետի գլխավորությամբ սրա մասին հայտարել ենք։ Ես կրկին խնդրում եմ չօգտագործել ադրբեջանական տերմինաբանությունը, չվերահրապարակել ադրբեջանական տերմինաբանությունը, օրինակ հատկապես ազգային ժողովի ուղիղ եթերի բրիֆինգների ժամանակ։ Հայաստանի Հանրապետության համար կարմիր գիծ է որևէ էքստերիտորիալ տարածքի տրամադրումը իր սուվերեն տարածքից։ Ես միաժամանակ ավելացնեմ, որ վարչապետն էլ երեկ նշեց, միաժամանակ Հայաստանի Հանրապետությունը բաց է, պատրաստական է, շահագրգռված է տարածաշրջանի բոլոր կապուղիների ապաշրջափակման հարցում, պահպանելով, կրկին անգամ նշեմ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Շնորհակալություն։